Պետական եկամուտների կոմիտեի Մաքսանեն Գության դեմբայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի և շնագիտական կենտրոն բաժնի աշխատակիցները Մեղրիի Մաքսային կետ բաժնի Մաքսային հսկողության գոտում զնման են ենթարկել Իրան Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն ժամանած Իրանի քաղաքացի ՄՄ-ի կողմից չհագործվող ավտոբուսը։ Տրանսպորտային միջոցի զնության արդյունքում ավտոբուսի խցիկից հայտնաբերվել է 2 մետաղյա էլեկտրական պոմպ։ Դրանց նկատմամբ շնագիտական կենտրոնի շների կողմից նկատվել է թմրանյութ հայտնաբերելու վարքագիծ։ Այդ պոմպերի միջից մաքսային զնման արդյունքում հայտնաբերվել են մետաղյա գլանաձև տարաներ, որոնց վրա սոսնձված են եղել մետաղյա փականներ։ Մետաղական գլանաձև տարաներ բացելուց հետո պարզվել է, որ գլանակներից յուրաքանչյուրում առկա է 5 թափանցիկ պոլիէթիլենային թաղանտներով փաթեթ, որոնք լցված են եղել մարիխուանա տեսակի թմրանյութին նմանվող տեղնականաչավուն զանգվածով։ Նշված մետաղական գլանաձև տարաների մեջ առկա զանգվածների քաշը կազմել է 1820 գրամ։ Տվյալ պահին պարզ չի եղել նշված մարիխուանա տեսակի թմրամիջոցի իրական հասցեատերը, ուստի որոշվել է իրականացնել համապատասխան օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Գլանակներում տեղադրվել են մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող զանգվածներ և կազմակերպվել է դրանց տեղափոխումը Երևան։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում փոխարինված զանգվածներով մետաղյա էլեկտրական պոմպերը ստանալուց հետո թմրանյութերի մաքսանագություն կատարելու մեջ անմիջական ծակած հիմնավոր կասկածով Երևանի Տիգրան Մեծ Պողոտայի ձերբակալվել և Հայաստանի Հանրապետության ՊԵԿ մաքսանագության դեմ պայքարի վարչությունը տեղափոխվել Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի ՍԿ-ն։ Այնուհետև վերջինս տեղափոխվել է քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանագությունների գլխավոր վարչություն։ Փաստի արդիվ, ՊԵԿ մաքսանագության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից կազմված մաքսանագության դեպքի վերաբերյալ արձանագրությունը հայտնաբերված թմրամիջոցի զանգվածների հետ միասին տրամադրվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե։ Նախաձեռնվել է քրեական վարույթ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 399-րդ հոդվածի հատկանիշներով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։